Համոզված ենք, շատերդ երազում եք վիրաբույժ դառնալու մասին, սակայն չեք կողմնորոշվել որտեղից սկսել։ Կարիերայի կենտրոնը առաջարկում է սկսել Lancet-ից։ Lancet-ը մեր հեղինակած ուսանողական միջազգային միջավայր է, որը հնարավորություն է տալու զարգացնել ձեր վիրաբուժական գործնական հմտությունները անկախ տարիքից, նախորդող փորձից և երկրից, որտեղ գտնվում եք։ Քայլ 1. Կսկսենք վիրաբուժության հիմքերից։ Եվ լրացնելով թեորետիկ պաշարները, օգտագործելով արհեստական նյութեր, կսովորեցնենք ամենապարզ հանգուցակարից մինչև բարդ հմտություններ պահանջող անհատակար։ Քայլ 2. Արդեն իսկ ձեռք բերած գիտելիքները կխորացնենք, կհասնենք ռեալ վիրաբուժական մակարդակի, աշխատելով հյուսվածքների հետ։ Կսովորեցնենք յուրաքանչյուր հյուսվածքի հետ աշխատելու սկզբունքները, օրենքները, առանձնահատկությունները և ինչու ոչ, մի քանի գաղտնիք։ Քայլ 3. Ձեռք բերված վիրաբուժական հմտություններին օգտագործելու նպատակով հնարավորություն կստանաք մասնակցելու վիրահատությունների համալսարանական կլինիկաներում և օպերատիվ վիրաբուժության ամբիոնի փորձարարական վիրասրահում։ Քայլ 4. Անցնեք ծրագրի միջազգային հարթակ։ Մեր երկրի փորձը ձեռք բերելուց և սեփական ունակությունները զարգացնելուց հետո հնարավորություն կունենաք ծանոթանալու միջազգային վիրաբուժության փորձին, մասնակցելով փոխանակային կլինիկական ծրագրերի արտասահմանյան բուհերի հետ։ Կարիերայի կենտրոն։ Մենք առաջնորդում ենք ապագա։